online zum. Mer ողջ տեսականի օֆցրահը ձեր տանը. Գլխավոր դատախազությունը Հայաստան համահայկական հիմնադրամի նախկին գործադիր տնօրեն Արա Վարդանյանից պահանջում է բռնագանձել 3 անշարժ գույք, 1 մեքենա, 1 բնակարանի արժեքը և 1 միլիարդ 141 միլիոն դրամ։ Քնչական կոմիտեից հայտնում են, թե ազգային ժողովրդավարական բևեռի ղեկավարների տներում և գրասենյակներում խոզարկություններով հայտնաբերվել են քննությանը հետաքրքրող բազմաթիվ իրեր, այդ թվում ռազմական նշանակության։ Քնչական գործողությունները շարունակվում են։ Մարտի 28-ին խուլիգանություն է տեղի ունեցել Արարատի մարզում։ Մասսիսի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի պետը գերեզմանների մոտ տեղակայված Սուրբ Գևորգ եկեղեցու բակում նկատել է, որ եկեղեցուն հարակից գերեզմանատան դիմաց հավաքված 4-5 անձինք հայհոյանքներ են հնչեցնում, մոտեցել է վերջիններիս, ասել, որ նրանք դադարեցնեն հայհոյանքներ տալ ու հարգալից վերաբերմունք ցուցաբերեն հասարակական վայրում։ Հավաքված անձանցից մեկը բռունցքով հարվածել է քրեականի պետի աչքին ու ծնոտի հատվածին, պատճառելով մարմնական վնասվածքներ, որից հետո ված անձանցից երկուսը դիմել են փախուստի։ Երևանի բնակիչներ 39-ամյա Արթուր և 34-ամյա Դավիթ Էլիզբարյաններին որոնում են, իսկ Արմավիրի մարզի բնակիչներ 41-ամյա Կարեն Ղարիբյանին, 53-ամյա Համլետ Էլիզբարյանին և 32-ամյա Մահար Հաջոյանին ձերբակալել են։ 2023 թվականի ընթացքում Հայաստանում արձանագրվել է հանցագործության 40,666 դեպք, նախորդ տարվա համեմատությամբ հանցագործության դեպքերն աճել են 3054-ով կամ 8.1%-ով, առանձնապես ծանր հանցագործությունները կազմում են 4.1%, իսկ ծանր հանցագործությունները 15%։ Արաբկիրի բաժին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից ստացված ահազանգը բնակարանային գողության վերաբերյալ էր։ Գողությունը կատարվել էր Հայրիկ Մուրադյան փողոցի շենքերից մեկի մի բնակարանից։ Հաղորդումից քիչ անց Արաբկիրի ոստիկանները դեպքի վայրում էին, ձեռնարկվեցին անհրաժեշտ անհետաձգելի միջոցառումներ։ Օգտվելով մուտքի դուռը բաց լինելու հանգամանքից, ապօրինի մուտք են գործել նշված բնակարան և նախասրահի պահարանի վրա դրված պայուսակը գաղտնի հափշտակել, որի մեջ եղել է գումար և նույնականացման քարտ։ Նախաձեռնվեց քրեական վարույթ իրավապահներն անցան գործի, անհրաժեշտ էր թարմ հետքերով բացահայտել հանցագործությունը։ Ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված հանցագործությունը կատարել է Ջրվեժի Մայակ փողոցի 53-ամյա մի բնակիչ։ 53-ամյա տղամարդը հայտնաբերվել, բնակարանային գողությունը կատարելու կասկածանքով ձերբակալվել է։ Կասկածյալը ներկայացվել է ոստիկանության Արաբկիրի բաժին, ապա նախաքննական մարմին և տեղափոխվել ձերբակալվածների պահման վայր։ Հանգամանքները պարզվում են։ Մարտի 31-ին դանակահարություններ են տեղի ունեցել Երևանում, գիշերը օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Բաշինջախյան փողոցում մի խումբ անձանց միջև վիճաբանություն է տեղի ունեցել, որը վերածվել է ծեծկրտուքի, ինչի հետևանքով էլ կան դանակահարված քաղաքացիներ։ Ոստիկանները դեպքի վայրում հայտնաբերել են արժանանման հետքեր, ավտոմեքենաներ, որոնց վրա նույնպես առկա են արժանանման հետքեր։ Մինչ պարեկները սահմանազատել էին տարածքը, Արմենիա բժշկական կենտրոնից ոստիկանության Մաշտոցի բաժնին ահազանգ է ստացվում, որ իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի։ Հիվանդանոց մեկնած ոստիկանության Մաշտոցի բաժնի ծառայողները պարզել են, որ վիրավորը Երևանի 35-ամյա բնակիչ է։ Կար ժամանակ անց նույն բժշկական կենտրոնից հերթական ահազանգն է ստացվում, որ իրենց մոտ է տեղափոխվել եւս մեկ քաղաքացի։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ոստիկանության Ախուրյանի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման ծառայողները ստացված օպերատիվ տվյալները ճշտելիս եւ իրացնելիս համագործակցեցին քրեական ոստիկանության գլխավոր եւ Շիրակի մարզային վարչությունների, Գյումրի քաղաքի Կումայրի եւ Մուշի բաժինների ու մարզի Պարեկային ծառայության գործընկերների հետ։ Մարտի 20-ին ժամը 17-ին Գյումրիի Գարեգին Նժդեհի փողոցում թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալվեց եւ Mercedes Magnishi մեքենայով հանդերձ բաժին բերվեց նույն փողոցի բնակ 32-ամյա մի տղամարդ։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց կապույտ դետալով ամրացված կաթուցիչ մոխրացած հետքերով և սպիտակ թղթեփաթեթ դեղնականաչավուն զանգվածով։ Երիտասարդը հայտնեց, որ հայտնաբերվածը Մարիխուաննա է, իրենն է, անցած տարի հունգնանձամբ քաղել է վայրաճ կանեպի թփերից անձնական օգտագործման համար։ Ժամը 17:55-ին թմրամիջոց ձեռք բերելու, պահելու, օգտագործելու և իրացնելու հիմնավոր կասկածանքով Շիրակշին 3-րդ բանավանի իր բնակարանի դիմաց ձերբակալվեց և Ախուրյանի բաժին տեղափոխվեց 43-ամյա մի տղամարդ։ Նրա անձնական խուզարկ
հետաքրքրությամբ հայտնաբերվեց դեղնական աչավուն զանգվածով թղթե փաթեթ։ Ըստ տղամարդու Մարիխուանան իրենն է, կանեփնել անձամբ աճեցրել է Բահրամաբերդ գյուղում գտնվող հայրական տամբակում և թմրանյութ պատրաստել անձամբ օգտագործելու համար։ Նա հավելել է, որ թմրամիջոց ունի պահած նաև հայրական տանը, իսկ բռնվելուց մոտ 1 ժամ առաջ իր տան մոտ 5 գրամ մարիխուանա է հյուրասիրել 33-ամյա գյումրեցու։ Ժամը 18:32-ին հենց ոստիկանության Ախուրյանի բաժնի դիմաց ձերբակալվեց նաև 33-ամյա գյումրեցին։ Փաստի առթիվ նույն օրը Ախուրյանի քնջական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում հաջորդ օրը Վահրամաբերդ գյուղի հիշալ տան զննության ժամանակ 43-ամյա տղամարդը խորդանոց պահեստարանից ներկայացրեց պլաստիկ տարա 1280 գրամ և փաթեթ մոտ 76 գրամ կանեփանման զանգվածով։ Ապակյա մեկ այլ տարայում կար կանեփի սերմով լցված 2 թղթե և զիփականով 1 փաթեթ։ Իսկ ներկայացրած պինդ զանգվածի վերաբերյալ նա հայտնել է, որ դրանք Մարիխուանայի յուղի մնացորդներ են։ Կանեփի սերմերով մի փաթեթ էլ նա ներկայացրել է տնակի խոհանոցի դարակից։ Խորդանոցից ու տանիքից կանեփանման զանգվածներ հայտնաբերվել ու արգրավել են նաև խուզարկությամբ, ընդհանուր 54.3 գրամ քաշով։ Ախորյանի քնչական բաժնում քննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Մարտի 27-ին գողություն է տեղի ունեցել Երևանում, օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Գյուրջյան փողոցի շենքերից մեկի բնակչից գողացել են շենքի բակում կայանված Toyota Magnish-ի ավտոմեքենայի կողային հայելիները, պատճառելով 1 միլիոն 500 դրամի վնաս։ Տեղում նույն շենքի 39-ամյա բնակչուհին հայտնել է, որ գողը կամ գողերը իրենից փորձել են գումար շորթել։ Նա հայտնել է, որ ինքն աշխատում է Նայերի ինշուրանս ընկերությունում։ Մարտի 11-ին կեսգիշերից քիչ անց Մայրաքաղաքի Անդրանիկի փողոցում ծառայելիս Երևանի պարեկները թմրամիջոց ապոյնի պահելու, օգտագործելու և իրացնելու կասկածանքով ձերբակալել և ոստիկանության Մալաթիայի բաժին են տեղափոխել Գեղարքունիքի մարզի Խաչախպյուր գյուղի բնակիչ 22-ամյա երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է զիփականով 14 փաթեթ և կպչուն ժապավենով փաթեթավորված շականակագույն կոր զանգվածներ, ընդհանուր ավելի քան 21 գրամ։ Նա հայտնել է, որ թմրանյութը ձեռք է բերել Telegram-ի միջոցով հետագայում նշված վայրերում տեղադրելու համար։ Մարտի 15-ին ժամը 12:25-ին թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով Հրազդանի կիրճում պարեկները ձերբակալել և ոստիկանության կենտրոնական բաժին են տեղափոխել 28-ամյա երևանցի մի երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մոխրացած հետքերով կաթուցիչ ու 20 դեղահապ։ Մարտի 16-ին ժամը 15-ին Դալմայի այգիներում թմրանյութ պահելու և իրացնելու կասկածանքով պարեկները ձերբակալել և Մերսեդեսով հանդերձ Մալաթիայի բաժին են տեղափոխել Կոտայքի մարզի Բալաովիտ գյուղի բնակիչ 30-ամյա մի երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է կպչուն ժապավենի 13 փաթեթ, ընդհանուր 26 գրամ քաշով, մոխրացած հետքերով կաթուցիչ և դեղնական աչավուն զանգվածով թղթե փաթեթ։ Նա հայտնել է, որ փաթեթներում եղած Մարիխուանան ձեռք է բերել Telegram-ի միջոցով։ Մարտի 19-ին գիշերվա ժամը 3:45-ին Եղվարդի խճողում ծառայելիս Մայրաքաղաքի պարեկները թմրանյութ ապոյնի պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և Nissan Magnish-ի մեքենայով հանդերձ ոստիկանության Դավիթ Հաշենի բաժանմունք են տեղափոխել 35-ամյա Երևանցի վարորդին և Վայոց ձորի մարզի Արենի գյուղի բնակիչ 28-ամյա ուղևորին։ Արենցի երիտասարդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է թղթե 4 փաթեթ, ընդհանուր ավելի քան 52 գրամ քաշի մարիխուանայի նմանվող զանգվածներով։ Ըստ նրա կանեփն ինքն է հավաքել վայրաշթփերից և անձնական օգտագործման համար պատրաստ թմրանյութ։ Մարտի 21-ին ժամը 23-ին թմրանյութ ապոյնի պահելու, օգտագործելու և իրացնելու կասկածանքով ազատության պողոտայում պարեկները ձերբակալել և ոստիկանության Արաբկիրի բաժին են տեղափոխել Երևանցի 31-ամյա մի երիտասարդի։ Պարեկներին նկատելով նա ինչ-որ բաներ նետել ծառի տակ։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է ավելի քան 10 գրամ ընդհանուր քաշով կպչուն ժապավենի 7 փաթեթ և ծալովի դանակ։ Մարտի 22-ին գիշերվա ժամը 2:45-ին Կոմիտասի փողոցում ծառայելիս պարեկները նույն կասկածանքով ձերբակալել և Չանգան Մագնիշի մեքենայով հանդերձ ոստիկանության Արաբկիրի բաժին են տեղափոխել Երևանցի 32-ամյա վարորդին ու նրա գավառցի 19-ամյա ուղևորուհուն։ Ուղևորուհու անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է զիփականով 3 տոպրակ լցված ընդհանուր 36 գրամ քաշով կրիստալի նմանվող նյութով։ Նույն օրը առավոտյան ժամը 5:35-ին Գրիբոյեդովի փողոցում ծառայող պարեկները թմրանյութ ապոյնի պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և ոստիկանության Արաբկիրի բաժին են տեղափոխել Երևանցի 24-ամյա մի երիտասարդի, որն այդ պահին կուլ է տվել փոշենման զանգվածով պոլիէթիլենային մի տոպրակ։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է նման մեկ այլ տոպրակ փյուրեղանման զանգվածով։ Երիտասարդը հայտնել է, որ հայտնաբերվածը կրիստալ է, իսկ կուլ տված է հերոին, ու երկուսն էլ ձեռք է բերել անձնական օգտագործման համար։
Մարտի 26-ին ժամը 14:35-ին այս անգամ նաև վիրացնելու կասկածանքով հրազդանի կիրճում պարեկները ձերբակալել եւ ոստիկանության մաշտոցի բաժինն են ներկայացրել 35-ամյա Երևանցի մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է ընդհանուր մոտ 27 գրամ քաշի դեղնական աչավուն զանգվածով 13 փաթեթ եւ 1 կաթուցիչ։ Նա հայտնել է, որ մարիխուանայի փաթեթները նախատեսված էին տարբեր վայրերում տեղադրելու համար։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերն ու ձերբակալվածները ներկայացվել են նախաքննական մարմին։ Նախաձեռնվել են քրեական վարույթներ, բոլոր դեպքերով էլ հանգամանքները պարզվում են։ Երևանի երկու բնակիչ նախնական համաձայնությամբ Telegram հավելվածում նախորոք ուղարկված Արտաշատ քաղաքի վարչական տարածքում գտնվող տեղակայման վայրից ապօրինի ձեռք են բերել 34 փաթեթներում փաթեթավորված մարիխուանա տեսակի թմրամիջոցներ, որոնք ավտոմեքենայով տեղափոխել են Լոռու մարզ։ Հետագայում վարձատրություն ստանալու նպատակով առանձնացված փաթեթները նրանք տեղադրել են Ալավերդի, Ստեփանավան քաղաքների տարբեր վայրերում, որոնք հայտնաբերվել ու վերցվել են։ Խուզարկություն է կատարվել նրանց ավտոմեքենայում, որտեղ հայտնաբերվել են ինքնակպչ ժապավեններով փաթեթավորված ընդհանուր շուրջ 5 կիլոգրամ քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոցների նմանվող զանգվածներով 385 փաթեթ, ինչպես նաև ապակյա սրվակներով հեղուկներ, մետաղյա տարաներ, որոնց մեջ առկա են եղել կասկածելի փոշենման զանգվածներ։ Պետրվարի 24-ի գիշերը ժամը 1:29-ին ոստիկանության Մալաթիայի բաժին հիվանդանոցից հաղորդում էր ստացվել, որ կտրաստակած վերքերով բուժողության են տեղափոխվել 50 և 29 տարեկան երկու տղամարդ։ Մալաթիայի բաժնի քրեական հետախույզները պարզել էին, որ նրանք վնասվածքները ստացել են Սվաճան փողոցի շենքերից մեկի բակում։ Մարտի 21-ին նախաձեռնվել էր քրեական վարույթ սպանության փորձի և միջին ծանրության վնասված պատճառելու հատկանիշներով։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության Երևան քաղաքի վարչության Մալաթիայի բաժնի և Մալաթիայի քնչական բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ քնչական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Սվաճան փողոցի շենքերից մեկի բակում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ հիվանդանոց տեղափոխվածներին դանակահարել էր Անդրանիկի փողոցի բնակիչ 29-ամյա երիտասարդը։ Նա ձերբակալվել, ներկայացվել է նախաքննական մարմին, ապա տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ, կատարվում է նախաքննություն, հանգամանքները պարզվում են։ Մարտի 28-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն է զանգահարել Երևանի 53-ամյա բնակիչ, հայտնել, որ Արտմետ բժշկական կենտրոնում իր 57-ամյա եղբորը վիրահատել են, հետո վերջինիս ինքնազգացողությունը վատացել է եւ նրան կրկին վիրահատել են, սակայն նա վիրահատությունից հետո նշված բժշկական կենտրոնում մահացել է սրտի կանկախտորոշմամբ։ Եղբոր մահվան մեջ քաղաքացին մեղադրել են նրան բուժող բժշկին, դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրիի բաժնի քրեական հետախույզները ապօրինի թմրանյութ ձեռք բերելու, պահելու և օգտագործելու հիմնավոր կասկածանքով ձերբակալել և բաժինն են տեղափոխել 29 և 56 տարեկան երկու տղամարդու։ Անձնական խուզարկությամբ 29-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգված։ Հաջորդ դեպքը արձանագրվել է Ղարիբջանյան խճճուղում։ Կումայրիի քրեական հետախույզները ապօրինի թմրանյութ պատրաստելու, պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և բաժինն են տեղափոխել 25-ամյա երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է շոկո թմրամիջոցի նմանվող զանգված։ Տղամարդիկ և կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնջական բաժին, երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։ Մարտի 19-ին Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում մահացել է մարտի 20-ին Վրայարթի ենթարկված Երևանի 13-ամյա մի բնակիչ։ Նա բժշկական կենտրոն էր տեղափոխվել մարտի 20-ին, երբ Երևանի կենտրոնում Վրայարթի էր ենթարկվել Երևանի բնակիչ 19-ամյա Մարտինի կողմից վարած Nissan Magnish-ի ավտոմեքենայով։ Մարտի 21-ին ժամը 22:25 Եղարքունիքի պարեկները Երևան Սևան Իջևան ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են Ford Magnish-ի մի մեքենա։ Ստուգման ընթացքում վարորդի նստել է տեղի տակ, տեսանելի մասում նկատել են դեղնական աչավուն հետքերով կաթուցիչ։ Տավուշի մարզի բնակիչ 23-ամյա վարորդը թմրանյութ ապօրինի պահելու և օգտագործելու կասկածանքով տեղափոխվել է ոստիկանության Սևանի բաժին։ Մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարած կազմված փաստաթղթերն ուղարկվել են Սևանի քնչական բաժին։ Այս դեպքից մոտ 1 ժամ անց ճամբարակում ծառայող պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են մի Mercedes։ Վահանգյուղի բնակիչ 28-ամյա վարորդն ու 27-ամյա համագյուղացի ուղևորը ոստիկաններին են ներկայացրել դեղնական աչավուն զանգված։ Թմրանյութ ապօրինի պահելու և օգտագործելու կասկածանքով երիտասարդները ձերբակալվել և տեղափոխվել են ոստիկանության ճամբարակի բաժին, իսկ մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք։ Խուզարկությամբ նրանց մոտ հայտնաբերվել է դեղնական աչավուն զանգվածով 4 փաթեթ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Սևանի քնչական բաժին, երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։ Մարտի 31-ին ժամը 14:21-ին ահազանգ է ստացվել, որ քաղաքացին փորձում է ինքնասպանություն գործել նետվելով Երևանի Կիևյան կամրջից։ Փրկարարների և ոստիկանների կողմից կանխվել է 24-ամյա քաղաքացու ինքնասպանության փորձը, վերջինս տեղափոխվել է ոստիկանության Մաշտոցի բաժին։
Մարտի 3-ին ոստիկանության վաղարշապատի բաժնում ստացվել է հաղորդում, որ վերջին օրերին անհայտ անձը Փարակար գյուղի Փափազյան փողոցում ցանկապատի վրայով անցնելով հրել բացել է կիսակառու չինության պատուհանը մտել եւ կատարել գողություն։ Մարտի 10-ին ստացվեց նմանատիպ նոր հաղորդում վերջին շաբաթվա ընթացքում Մուսալեր գյուղի չբնակեցված տան խոհանոցի պատուհանը հրել բացելու միջոցով անհայտ անձը մտել տակնու վրա էր արել իրերը եւ կատարել գողություն։ Մարտի 15-ին ոստիկանության վաղարշապատի բաժնում ստացվեց հաղորդում, որ գողություն է կատարվել Մերձավան գյուղի կիսակառույց մի շինությունից։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի ծառայողները ստացած օպերատիվ տվյալներն իրացնելով պարզեցին, որ նշված բնակարանային գողությունները կատարել են Երևանի բնակիչ 48 և 19 տարեկան տղամարդիկ։ Մարտի 19-ին գողություն կատարելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով Երևանի Ռաֆու փողոցում նրանք ձերբակալվեցին և Opel Magnis-ի մեքենայով հանդերձ տեղափոխվեցին ոստիկանության վաղարշապատի բաժին։ Բացատրական աշխատանքի շնորհիվ նրանք խոստովանել են նաև, որ մարտի կեսերին Մերձավան գյուղի կիսակառույց մի շինությունից գողացել են պղնձյա մալուխներ, էլեկտրական սղոց, էլեկտրական երկու մուրճ, իսկ մարտի սկզբին Փարաքարի կիսակառույց շինության տարածքից գողացել են լողավազանի համար նախատեսված ջրի պոմպ և այլ պարագաներ։ Մեքենայի և ձերբակալվածների բնակության վայրերի խուզարկությամբ գողանի մի մասը հայտնաբերվել է։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 197 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են ֆիզիկական ներգործության 26, տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու, մարմնական վնասվածք պատճառելու և հոգեկան ներգործության 21-ական, անձնական ունեցվածքի գողության 19, թմրամիջոցի հայտնաբերման 16, հարդախության 11, գույքը ոչնչացնելու կամ վնասելու 8, խուլիգանության, զենք զինամթերքի արգրավման, թմրանյութի իրացման, ծառերը, թփերը ապօրինի հատելու, շինարարական, լեռնահանքային կամ այլ աշխատանքների կատարման ընթացքում աշխատանքի պաշտպանության կամ անվտանգության ապահովման կանոնները կամ պահանջները խախտելու, թմրամիջոցների, հոգեմետ նյութերի, դրանց պատրաստուկների, դրանց համարժեք նյութերի կամ դրանց պրեկուրսորների մաքսանենգության 4-ական, պաշտոնեական լիազորությունների չարաշահման 3, բնակարանային գողության, վստահված գույքը հապշտ ակելու, ավտոմեքենայի գողության, սառազենքի հայտնաբերման, բնակարանի անձեռնմխելիությունը խախտելու և անձնական կամ ընտանեկան կյանքի գաղտնիությունը խախտելու 2-ական, անզգուշությամբ կյանքից զրկելու, մարդու տրաֆիկինգի կամ շահագործման, կողոպուտի, այլ հանցագործությունների 1-ական դեպք։ Անցած 3 օրում արձանագրվել է 27 պատահար, 2 մարդ զոհվել է, 38-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։